Կառավարությունը 3 միլիարդ 44 միլիոն դրամ հատկացրեց 9 մարզի 25 համայնքի սուբվենցիոն 48 ծրագրի իրականացման համար։ Գումարը կհատկացվի բոլոր մարզերին բացի Արագածոտնից։ Նշվեց նաև, որ արդեն տրամադրվել է 14.4 միլիարդ դրամ 255 ծրագրի համար։ Նաև ունենք 852 միլիոն դրամ, որոնք ժամանակին հատկացրել էինք, ինչ-ինչ խնդիրների պատճառով չէին կարողացել վճարել։ Հիմա վերադարձրել ենք, հիմա նորից ենք վճարում, արդեն խնդիրները կարգավորված են։ Սուբվենցիոն ծրագրերը ներառում են ճանապարհաշինությունից ջրամատակարարման համակարգի արդիականացումից մինչև կրթական մշակութային հաստատությունների տանիքների նորոգում ու մանկապարտեզների կառուցում։ Նիկոլ Փաշինյանը ներկայացրեց 9 մարզում համաֆինանսավորվող բոլոր ծրագրերի իրականացման ընթացքը։ Տաթև համայնքի վարչական տարածքով անցնող Հ46 հանրապետական նշանակության ավտոճանապարհի երկայնքով 18 կիլոմետր երկարությամբ գիշերային լուսավորության ցանցի կառուցում կատարված է աշխատանքների 77%-ը։ Ենթադրում եմ, որ եթե լուսավորության ցանցը անցկացնում ենք, ճանապարհն էլ է կառուցված, չէ՞ այդ հատվածում։ Սատանի կամրջից դեպի որ պիտի բարձրանանք Շինուհի այր այդ հատվածն է, միասին այնպես են կարել, որ այն հատվածը, որտեղ հիմնանորոգում կանենք, դրանից դուրս են դրվել լուսյուները, այսինքն իրար այդ համաձայնեցված է, այսինքն նորոգման ծրագրի մեջ սկսենք, զուգահեռ կանենք։ Շատ լավ, այդ սպասում ենք նոր ավանը ավարտենք, նոր են սկսենք, չէ՞, այո, որպես երկու ճանապարհների վրա այնց աշխատանքներ շինարարական չլինեն, երթևեկությունը շատ չխանգարվի, նորավանը ընթացքի մեջ է, նորմալ գնում է։ Հայաստանում կստեղծվի լիազորված տնտեսական օպերատորի ինստիտուտ։ Պեկնախագահը պարզաբանեց, դա հատուկ կարգավիճակ է, որը մաքսային մարմինը տալիս է տնտեսվարող սուբյեկտին, եթե մաքսային լիավախախտումների տեսանկյունից նվազ ռիսկային է։ Կարգավիճակը հնարավորություն կտա տնտեսվարողին օգտվել մաքսային պարզեցված ընթացակարգերից։ Տնտեսվարողը ինքը կլինի իր մաքսային տեսուչը, մաքսային մարմնի հետ հարաբերությունները կհասցվեն նվազագույնի։ Եվս մեկ խոչընդոտ վերացնում ենք, լիազորված տնտեսական օպերատորի համար անպայման է, որ ունենա օրինապահ հարկվճարողի կարգավիճակ, բայց մեր դիտարկումները ցույց է տալիս, որ օրինապահի համար սահմանված պայմանը, որ չպետք է ունենա լրացուցիչ հարկային պարտավորություն առաջադրված 1 միլիոն դրամից ավելի, այդքան էլ չի նպաստում այս ինստիտուտի զարգացմանը, և մենք այս պայմանը փոխում ենք, որ և թողնում ենք միայն մեկ պայման, որ ԱՀ-ի բազայի 0.05%-ը գերազանցող լրացուցիչ հարկային պարտավորություն չունենա։ Լիազորված տնտեսական օպերատորը սահմանային անցակետերում հերթեր չի կանգնի, ապրանքն էլ կպահի սեփական պահեստում, մաքսային մարմինը մշտական կապ կպահպանի նրանց հետ։ Նիկոլ Փաշինյանի խոսքով այս որոշմամբ կառավարության և տնտեսվարողի միջև ձևավորվում է վստահության մթնոլորտ, որը կշարունակվի այնքան, քանի դեռ վստահությունը խաթարող դեպք չի արձանագրել։ Պետական եկամուտների կոմիտեն աշխատում է այն ուղղությամբ, որ ոչ միայն թվայնացման պլատֆորմներով մենք կարողանանք հետևություններ անել ընկերությունների վարքագծերի մասին, այլև ժամանակի հետ մենք պետք է նաև արհեստական բանականությունը որպես գործիք ներդնենք, որպեսզի արհեստական բանականությունը ինքը մեզ հուշի, որ այս ընկերությունը կարծես թե իր մոտ անկանոնություններ կան և լրացուցիչ ստուգման և լրացուցիչ նայելու անհրաժեշտություն կա, իսկ քանի դեռ նման բան չկա, ես կարծում եմ այո, որ դա տրամաբանական է և ճիշտ, որ մենք պետք է ընկերություններին վստահություն և որոշակի վարկանիշ ձեռք բերած ընկերություններին տանք արտոնություն։ Բադասյանի խոսքով լիազորված տնտեսական օպերատորի կարգավիճակ ստանալու համար պետք է դիմի ընկերությունը։ Պեկն ըստ Բադասյանի 1 տարի է կապի մեջ է հավակնորդների հետ, ներկայացված դիմումներ կան։ Շատերի մոտ հարց է առաջանալու, իսկ ինչպես ենք մենք կառավարելու չարաշահման ռիսկերը։ Պլոմբերի կիրառումը դա հետագա փուլին ենք թողել, այսինքն երբ որ ապրանքը սահմանային անցման կետից տնտեսվարողը կտանի իր պահեստ, մաքսային տեսուչն է գնալու։ Առաջին փուլում մենք գնացել ենք այն պարզեցված ընթացակարգերը կիրառելով, որը որ այս ռիսկերը մինիմալի է հասնում։ Երբ որ մենք կտեսնենք, որ նաև փոխադրողի ինստիտուտն է Հայաստանում զարգանում և կամ փոխադրողներ, որտեղ փոխադրողները ևս կարող են ունենալ ԼՏՕ-ի կարգավիճակ, որոնք այս պայմաններին կբավարարեն, այդ մյուս փուլի բարեփոխումներն է կանենք և այդ պարզեցված ընթացակարգներն էլ կկիրառենք։ Վարչապետը կարևորեց գնումների գործընթացում ընկերությունների ռեյտինգավորման համակարգի ստեղծումը, հատկապես ահռելի ծավալով շինարարության փուլում։ Որոշ փորձագետների գնահատմամբ այս ծավալներին համարժեք շինարարություն մեկ էլ խորհրդային միության ժամանակներում է եղել, համենայն դեպս այս ծավալների չի եղել վերջին 30 տարի, բայց մենք նաև նոր ծրագրեր ունենք, ընդ որում նոր ու մեծ ծրագրեր ունենք, և այստեղ մեր հիմնական հարցը հետևյալի մասին է, մեր շինարարական ընկերությունները ինչքանով կկարողանան վերցնել այդ պետական պատվերները և իրականացնել։
Եվ մենք գնենք հետևյալ ճանապարհով, որ նախ քաջալերենք, որպես ընկերություններ իրենց հզորությունները մեծացնեն, բայց մյուս կողմից էլ այնպես անենք, որ մրցութային ընթացակարգերում այնպիսի բան չփոխենք, որը մեր ռիսկերը կավելացնի և մենք կկործնենք որակյալ շինարարություն ապահովելու մեր բոլոր լծակները և անվորակ շինարարություն իրականացնող ընկերություններին դաշտից դուրս հանելու հնարավորությունները։ Հեշտ խնդիր չէ, բայց պետք է լուծել, բայց նաև իհարկե այս տեմպը, որը մենք վերցրել ենք, այդ տեմպը որևէ կերպ չի կարելի կորցնել։ Ըստ վարչապետի, կապիտալ ներդրումների ծավալը աննախադեպ է, բայց հեռու անհրաժեշտ մինիմումի շեմից, օրինակ 300 դպրոց կառուցելուց հետո խնդիրը լուծված չեն համարելու։ Նույնն էլ վերաբերվում է մանկապարտեզներին։ Այդ 500 մանկապարտեզը երբ կառուցենք, ավելի ճիշտ, երբ որ համոզվենք, որ արդեն վերջնականապես պետությունը իր անելիք ավարտի, հաջորդ 500-ի մասին պետք է խոսենք։ Եվ հաջորդ 500-ի մասին, նույնն էլ ջրամբարները, ճանապարհները, ասենք 1000 քանի կիլոմետր ճանապարհ են կառուցել կամ 2000, բայց դա մեր դեռ նվազագույն մինիմումի շեմից, որ ասենք այ կարող ենք համարել, որ մեր երկիրը նվազագույն անհրաժեշտ մինիմումը ունի։ Մենք այդ նվազագույն շեմից շատ հեռու ենք։ Նիկոլ Փաշինյանը կարևորեց սոցիալական աջակցության ծրագրերը, անապահովության գնահատման համակարգի բարեփոխումները ընդգծեց, որ պետության խնդիրն է ապահովել օրենսդրական երաշխիքներ ու ենթակառուցվածքներ, ապահովելու մարդկանց աշխատանքի հնարավորությունն ու բարեկեցությունը, հիշեցրեց ագրակցի երիտասարդը իրեն դիմել էր նպաստից զրկվելու հարցով ապա խոսել անարդարությունից։ Ասման չի պետք իրանք ենթադրենք այդ նպաստը ստանան, որ իմ նման են, ես չստանամ։ Ես ինքնընդունում եմ, որ ինքը պետք է չստանա։ Ասում եմ, իմ պրոբլեմն էնա, որ ես տեսնում եմ, որ ուրիշները ստանում են, որոնք իմ նման են։ Ապահովեք արդարությունը, ես ոչ մի պրետենզիա չունեմ։ Պետք է դնել թվայնացման և արհեստական ինտելեկտի վրա, որ անաչառ մարդը գնահատի, ընդ որում հասանելիություն ունենալով բանկային համակարգերին, խաղադրույքներին, սրան նրան, և այդ գնահատականը տանք։ Եվ սա շատ կարևոր հարց է, նաև այս հարցը ուշադրության կենտրոնում պահեք։ Անապահովության գնահատման նոր համակարգը բոլոր այդ ֆիլտրները դրված են լինում, բացառելու է և աշխատանքով, աշխատանք առաջարկելով բոլոր այն աշխատունակ մարդկանց, ովքեր որ կարող են աշխատել, մենք իրենց դիտարկելու ենք պոտենցիալ, այսպես արժեք ստեղծող մարդիկ և առաջարկելու ենք աշխատել դրանց թիվը քիչ չի, շուրջ 40,000 մարդ ըստ էության գտնվում է աշխատունակ տարիքում և աշխատունակ է և կարող է աշխատել դուրս գալով այդ համակարգից։ Ասեմ նաև, որ մենք Ասիական զարգացման բանկի հետ համագործակցում փորձարկում ենք արհեստական բանականությամբ այդ ուրեմն նպաստի համակարգի գործարկման։ Սեպտեմբերի 1-ից հանրակրթության նոր պետական չափորոշիչը փուլային տարբերակով կներդրվի բոլոր դպրոցներում, 2021-ից այն փորձարկվում էր Տավուշի դպրոցներում։ Ճիշտ եմ հիշում, որ մենք արդեն նաև այս տարվանից այդ չափորոշչին համապատասխանող դասագրքեր ենք ներդնում, որ դասարաններում և հասցնում ենք իրականության մեջ անել, թե մի քիչ կուշանանք էլի։ Ամբողջությամբ փոխել ենք դասագրքերի ստեղծման և տպագրության մրցույթները։ Ունեցել ենք մի ճշգրտում ընթացքում, որի սկզբանե նախատեսված էր նաև, որ 10-րդ դասարանում պետք է չափորոշիչը ներդրվի։ Մենք բավարար քանակությամբ դասագրքերի հայտեր չենք ստացել 10-րդ դասարանի համար և դա նշանակում է, որ 10-րդ դասարանում ներդրումը կհետաձգենք մյուս տարի։ Մյուս բոլոր դասարաններում դասագրքերը կարելի է ասել, որ ճնշող մեծամասնությամբ ունենք, դրանք արդեն հասանելի են էլեկտրոնային տարբերակով, ուսուցիչները ընտրել են, տպագրության գործընթացները ընթացքում են, մի մասը կլինեն դպրոցներում արդեն բառացիորեն այս օրերին, մյուսները կլինեն արդեն սեպտեմբերի ընթացքում, այստեղ իհարկե որոշակի կազմակերպման խնդիր կունենանք դպրոցներում աշխատանքների, բայց նախորդ օրերին շատ ինտենսիվ աշխատել ենք բոլոր դպրոցների հետ և ընթացքում էլ կապի մեջ ենք լինելու, մինչև դասագրքերը ամբողջ ծավալով լինեն դպրոցներում։ Հիշեցնեմ, որ խոսքը այս պահին 2-րդ, 5-րդ, 7-րդ դասարանների մասին է, մյուս դասարանների դասագրքերը դեռևս չեն փոխվում և դրանք իհարկե բոլորը դպրոցներում են և գործընթացը նորմալ կսկսվի։ Արդյոք կրթական չափորոշիչը առաջադրում է խնդիր, որ դպրոցի շրջանավարտը պետք է լինի հոգեբանորեն ֆիզիկապես ամուր։ Նիկոլ Փաշինյանը ընդգծեց դպրոցներում առողջապահական ստանդարտների պահպանման կարևորությունը։ Կառավարությունը պետք է խնդիր առաջադրի, որպեսզի մեր դպրոցների շրջանավարտները ունենան բավարար հոգեբանական պատրաստություն
կյանքի ամենատարբեր փորձություններին, որոնք անկանխատեսել են փորձությունները հաղթահարելու համար, եւ մենք ֆիզիկական պատրաստության կոնկրետ չափանիշ պետք է ունենանք։ Նիկոլ Փաշինյան անդրադարձավ նաև հարցին, թե որ տարիքից անձը այլևս չի համարվի երեխա, այդ սահմանը այս պահին հստակ չէ։ Գրեթե համատարած բանակում ծառայող զինվորների մասին խոսում են, ասում են երեխաները, երեխաները, երեխաները։ Մենք այդ մարդուն երկրի անվտանգությունն ենք ապահովել, երկրի անվտանգության ապահովման ֆունկցիա ենք դրել, ու իրան ասում ենք երեխա։ Եկեք կողմնորոշվենք, եթե ինքը երեխա է, ուրեմն իրան պետքա չզորակոչենք բանակ։ Եվ պաշտպանության նախարարին էլ եւ մեր գլխավոր շտաբի պետին էլ խնդիր եմ առաջադրել, որ մենք արձանագրենք մի բան. Բանակում երեխա չկա, բանակում կա զինվոր։ Սա իհարկե բազմաթիվ իրադարձությունների շղթան է, որ մեզ բերել է այս քննարկումների, եւ առաջկայում էլ ես պատրաստվում եմ պաշտպանության նախարարությունը մեզ հարցը քննարկել, ես կարծում եմ, որ ընդհանրապես մեր հանրությունում սոցիալ հոգեբանական մակարդակում այս խնդիրը կա։ Առողջապահության փոխնախարարը նշեց, կրթական գերատեսչության հետ աշխատել են, որ երեխաները ցածր դասարանից սովորեն առողջ ապրելակերպ եւ զերծ մնան հնարավոր հիվանդություններից։ Վերջերս իրականացված հետազոտությամբ պարզվել է, 7 տարեկան երեխաների ամեն 4-ը ավելցուկային քաշ ունի։ Ավելի շատ աշխատանք պետք է կատարենք իրենց կրթության ժամանակ, սովորեցնենք, թե առողջ ապսեն ինչպես պետք է ձևավորվի, ծնողներին սովորեցնենք, զերծ պահենք մեր երեխաներին հեռուստատեսությամբ եւ այլ միջոցներով գովազդումից վնասակար ուտելիքի։ Վարչապետն արձագանքեց, հետազոտությամբ կպարզվի նաև, որ ամեն 4-րդ երեխա չունի խաղահրապարակ, չի տեսել լողավազան, դպրոցում չկա մարզասրահ, մարզական գույք։ Իմ պատմությունից գիտեմ, որ ես վերջերս գնացել էի, տեսա, որ նույն բանն է, ոչ մի բան չի փոխվի։ Երեխաները ամառ լողալու համար լեռնային ճանապարհներով պետք է մի 7-8 կիլոմետր ճանապարհ կտրեն, վտանգավոր ճանապարհներով, ոտով կամ չգիտեմ ինչ որ ամենագնաց մեքենաներով, որ լողալու ջրին հասանելիություն ունենան։ Մենք չէ, սա մեզ համար պրոբլեմ չի եւ չի էլ եղել։ Մենք չենք լուծել այս պրոբլեմները, ուզում ենք գլոբալ պրոբլեմ լուծենք։ Ոնց։ Ամեն երեխա պետք է Հայաստանի Հանրապետությունում ունենա լողավազանին հասանելիություն։ Մարզասրային պետք է ունենա հասանելիություն, խաղահրապարակին պետք է ունենա հասանելիություն։ Վարչապետը հիշեցրեց նաև վաղվանից կբարձրանա բոլոր դպրոցների բնագիտական առարկաների եւ գյուղական մինչեւ 100 աշակերտ ունեցող դպրոցների ուսուցիչների աշխատավարձը։ Երկու ծրագրով շահառու է 12,000 ուսուցիչ։ Մայա Խաչատրյան, Լուրեր։